պան Մարկյան, նախ այս ռուսական իրադարձության հետ կապված հայ-իրանական հարաբերություններում ինչ կարող են փոխվել այս ամեն ինչից հետո և ինչպես է ձեր տպավորությունը, որովհետև հիմա տարբեր վարկածներ են քննարկում, ինչպես է տեղ ունեցել ձեզ ամեն ինչը? Նախ այսօր այստեղ ենք ցավակցելու Իրանի Իսլամական Հանրապետության եղբայրական ժողովրդին, ղեկավարությանը, դեսպան Սոբհանին, մեր ցավակցությունները հայտնելու այս ողբերգական դեպքի կապակցությամբ։ Ինչ վերաբերում է հենց դեպքին, ապա ես բացի իրանական կողմի պաշտոնական տրամադրված տեղեկատվությանը որևէ այլ վերլուծություն կամ կարծիք չէի ներկայացնի, որտեղ ես հավատում եմ պաշտոնական տեղեկատվությանը այս պահին։ Ինչ վերաբերում է փոփոխություններին, ապա ես չեմ կարծում, թե հայ-իրանական հարաբերություններում որևէ փոփոխություն կարող է լինել, որովհետև Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքականությունը, արտաքին քաղաքական տրադիցիոն գիծը այնպիսին է, որ ղեկավարության փոփոխությունը չի կարող բերել հարաբերությունների փոփոխության։ Նաև պետք է նշեմ, որ ինչպես գիտեք, կառավարման համակարգ այնտեղ նաև հոգևոր առաջնորդն է կառավարողը և ըստ էության խոսքը գնում է նախագահի, հանրապետության նախագահի մահվան, արտաքին գործերի նախարարի մահվան, որոնք բնականաբար շատ կարևոր դերակատարներ էին, շատ սերտ համագործակցություն և հարաբերություններ են ունեցել Հայաստանի Հանրապետության ղեկավարության հետ, արտաքին գործերի նախարարության։ Ես հուսով եմ շատ արագ սահմանված կարգով կնշանակվեն և նաև Հանրապետության նախագահի ընտրություններ տեղի կունենան և մեր հարաբերությունների մասով ես որևէ մտահոգություն չունեմ։ Մի քարծ վերջին շրջանում սրբազանների շարժման հետ կապված մենք տեսանք ներկայացուցիչ ձեր կուսակցության մասնակցում էր, ձեր այսպես ասած աջակցությունն եք հայտնում հիմա իմպիչմենտի գործընթացի հետ կապված, ինչ եք մտածում և արդյոք վարչապետի թեկնածուն դիտարկում եք հենց սրբազանի։ Ես չեմ կարծում, որ սա տեղն է, որ դրա մասին խոսենք, շատ կարճ ուղղակի կասեի, որ մենք մեր մոտեցումները արտահայտել ենք դրա վերաբերյալ շարժման, հա, առաջնորդության և նաև որոշակի մտահոգությունները և պայմանները, նաև թե ինչ պայմաններում է հնարավոր ամբողջական որևէ մոտեցման աջակցություն, այդ ամենը ներկայացված է, բայց երևի թե մեկ այլ առիթով կխոսենք, որովհետև այստեղ հարմար վայր չեմ համարում։ Մենք ասել ենք, որ Սրբազանը պետք է հստակ երաշխիքներ տա, որ իր շարժման միջոցով չի կարող որևէ փորձ լինել նախկին ռեժիմների վերադարձի և նա ոչ թե պետք է դա ուղղակի հստակ արձանագրի, այլ դա պետք է ցույց տա։ Միջազգային չափանիշկա չէ, որ ասում է դատավորը պետք է լինի անկախ, նաև պետք է երևա անկախ։ Նույն բանը ես ասել եմ Սրբազանին, մնացած մասով կարծում եմ այստեղ տեղին չի, այսինքն եթե մեր խորհուրդները, մեր մոտեցումները հաշվի առնվեն, շարժումը կունենա ավելի մեծ աջակցություն ժողովրդական, եթե ոչ, ապա կապրենք կտեսնենք։ Շնորհակալ։